Անվաշին գործադիրում հայկական նախագիծների շարքում աշխատանքի ակտիվության պայքարի ստիպկալումը նախորդ շաբաթի չեմ սխալվում մանրամասներ հայտնեց։ Անվաշին սա իշխանությունները տեսնում են կողմից նախագծերի հայտարարության միջոցով պայքարում են ակտիվության խոսքի դեմ, բայց սրանք զուգահեռ շատ հաճախ նաև ականատեսենք լինում, որ հենց իշխանության տարբեր ներկայացուցիչներն են դառնում այս ակտիվության խոսքի գեներացումը անգամ ազգային ժողովի անկյունից, տարբեր հարթակներից։ Հիմա ուզում եմ իմանալ այս նախագիծը, արդյոք նախագծով պատասխանատվության ենթարկվելու են իշխանությունների ներկայացուցիչները, ովքեր այս օրենքը կխախտեն կամ գուցե հետադարձ ուզում ունենան հայկական չկտրող, լեզու կտրող այդ կոչ անող պատգամավորներին ևս ենթարկվեն։ Ինչ եմ հարցնում, որովհետև այսպես ամենափոքր օրինակը հենց ՔՊ-ի էթիկայի կանոնագիր կընդունվեց, բայց ընդհանրապես 2 շաբաթ հետո խախտվեց հենց նույն իշխանության ներկայացուցիչների կողմից խոսքերն տապրոստաբանի մասին, որ հենց եկեղեցու բակում հայհոյանքներ են կողմից ընդունված էթիկայի կանոնը։ Գիտեք, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ներքաղաքական կյանքում եւ հանրային կյանքում առողջացում տեղի ունենա։ Հիմա գաղտնիք չի, ես էլ ինձ եղել է այդ թվում էմոցիաների տակ թույլ եմ տվել արտահայտություններ, որոնցով չեմ հպարտանում եւ որոնց համար նաեւ ներողություն եմ խնդրել, բայց հիմա ես կարծում եմ, որ ճիշտ կլինի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը իմ դեմ վարույթ հարուցել եւ իմ դեմ վերջը որոշում կայացրել, որ ես մեղավոր եմ։ Ես էլ կարող եի ավելի շուտ ներողություն խնդրեմ, բայց ես զուտ ինստիտուցիոնալ առումով սպասել եմ, որպեսզի տեսնեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը ինչ եզրակացություն է տալիս եւ առաջնորդվել եմ այդ եզրակացության տրամաբանությամբ։ Մեր խնդիրը այն չի, որ վիրավորենք, հետո էմոցիայի տակ, հետո բան անենք, սառենք, ամաչենք, ներողություն խնդրենք։ Մեր խնդիրն է նա, որ ընդհանրապես ներքաղաքական կյանքում բան անենք, հնարավորինս, գիտեք ինչ, սրությունը երբեք ժողովրդավարական հասարակություններում քննարկումներից սրությունը չի նվազելու եւ նվազեցնելու խնդիր դնելը սխալ է, բայց այնուամենայնիվ հարգալից մթնոլորտում դա անելը կարևոր է եւ որևէ օրենք չի կարող վերաբերվել միայն ընդդիմությանը, իհարկե կան օրենքներ, որ վերաբերում են միայն իշխանությանը, կոռուպցիայի կանխարգելման եւ այլն, եւ մենք պետք է ընդհանուր առմամբ մանավանդ հիմա առաջիկայում էլ ընտրություններ են։ Ես ընդհանրապես կարծում եմ նաեւ ընդդիմության դաշտի մեր գործընկերները պետք է համոզված լինեն կամ համոզված լինեին, որ եթե անցում կատարվի այդ բառապաշարի որևէ բառապաշարի մենք բառապաշարից չենք խեղճանա, բայց մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ պետք է այնուամենայնիվ երկրի զարգացման փուլերին համընթաց եւ նախորդիվ էլ ինչ որ եղել է, այլ եմ ասում, ներողություն եմ խնդրել, հիմա էլ եմ խնդրում, բայց հույս ունեմ ապագայում ներողություն խնդրելու առիթ չի լինի եւ դրա համար էլ թե չէ տենց լինի անընդհատ ուրիշները ներողություն էլ չեն խնդրում, բայց հարցը դա չի։ Հարցն է, որ պետք է առողջացնել միջավայրը եւ մթնոլորտը։ Որովհետեւ գիտեք ինչ, իրականում աղմուկի մեջ եւ այդ ամեն ինչի մեջ բովանդակությունը կորում է։ Երբեմն անհասկանալի է ով ինչ է ասում, ինչի համար է ասում, որտեղից սկսվեց, ինչի մասին էր։ Բայց մեզ պետք է անընդհատ ավելի շատ բովանդակության վրա կենտրոնանալ, որպեսզի նախ դիմացինի ասածը հասկանալ, դիմացինը ինչ է ասում։ Երկրորդն էլ սեփական ասածը դիմացինին հասկանալի դարձնել։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար